Հնդկական արտադրության պինակաների հետ առաջիկայում հայկական բանակի զինանոցը կհամալրեն նաև զենիթահրթիռայինակաշ ու հակատանկային կոնկուրս համակարգերը։ Հզորությամբ աշխարում 4-րդը համարվող հնդկական բանակը դրանք մարտունակ է համարում ու պատրաստ կիրառման կռվի դաշտում։ Եթե դա արդեն շուկա է մտել եւ եթե Հնդկաստանի զինված ուժերը տարիներ շարունակ դա օգտագործում են եւ գործածում են, որը օրինակ Ակաշի դեպքում, որը քանի որի օրը սերունդ է արդեն, հա, ավելի բարելավվել, դա նշանակում է, որ ինքը իրենից ներկայացնում է որակ։ Նաեւ դա գործածվել է եւ կարծում եմ մեր մասնագետները նաեւ դրա հիմքով են, հա, դրա հիմնան վրա են հենց շեշտը դրել այդ զինատեսակի վրա։ Աշխարում արտադրվող զինամթերքի 9-10% ուղարկվում է Հնդկաստան։ Կարճ ժամանակում է այս երկիրը ներգրողից դարձել արտադրող։ 1300-ից ավելի տեղական ընկերություն օրեր շարունակ ներկայացնում էր ռազմական արտադրանքը։ Դրանց հնարավորություններին Defexpo-ում ծանոթացրել են նաև Հայաստանի պաշտպանության նախարարին։ Հայաստանը հնդկական մամուլի ուշադրության կենտրոնում էր որպես պինակայի առաջին գնորդ։ Մի քանի օր տևած այս այցը ավելի շատ համագործակցության, հա, պայմանավորվածություններ ենթադրում եմ ձեռք բերված կլինեն տեղական արտադրության զենք զինամթերք ներվելու համար, եւ մի կողմից մենք ենք ներմուծում, մի կողմից Հնդկաստանի համար սա մեծ, որպես ասած, զարկ է իրենց, հա, արտահանելու համար։ Սպասելիքները շատ մեծ են, հա, թե մեզ համար, թե Հնդկաստանի համար այս համագործակցությունից հաշվի առնելով աշխարհակահաղաղական այս իրավիճակը եւ վերջին զարգացումները։ Հայաստանն ու Հնդկաստանը կապված են ոչ միայն պատմական հարաբերություններով, այլև տարածաշրջանային ընդհանուր շահերով։ Մեծ է հատկապես հյուսիս-հարավ ճանապարհային միջանցքի կարևորությունը, որը հնդկական Մումբայը կապում է իրանական Չաբահարին, այնուհետև Հայաստանով անցնում Վրաստան և Սևծովով Եվրոպա։ Ադրբեջանա-թուրքական սինխրոն քայլերը, սակայն, փորձում են կտրել այս ճանապարհը, սակայն հանդիպում են ոչ միայն Հայաստանի, այլև Իրանի ու Հնդկաստանի դիմադրությանը։ Մենք գտնվում ենք այնպիսի տարածաշրջանում, որ Հնդկաստանի համար երկու հարց է լուծում, և սատար է կանգնում բարեկամ պետությանը, և շարունակում է իր ծրագիրը զենք արտահանելու, և մեսիջը հղում իր տարածաշրջանում, այսպես ասած, թշնամի հանդիսացող երկրներին, որ թե Թուրքիային, թե Ադրբեջանին, և ինչու թե Պակիստանին։ Ըստ հնդկական մամուլի 250 միլիոն դոլար արժողությամբ զենքի գործարքից հետո Հայաստանը նաև դիտարկում է մասնավոր ընկերությունների մշակած անօթաչու թռչող սարքեր գնելու հնարավորությունը։ Դրոնի ոլորտներում Հնդկաստանը և տեղական է արտադրում, բայց և շատ ժամանակ դեռ գնում է դրսից, և կարծում եմ, որ այս պարագայում մենք, այո, համագործակցենք Հնդկաստանի հետ ոչ միայն գնելով, ես կարծում եմ դա կլինի նաև տեխնոլոգիական և փորձի փոխանակում են առումով, որ համատեղ ինչ-որ մի բան դուրս կգա, որովհետև իրենց համար էլ է նոր շրջան։ Փորձագետների վերլուծություններով Հայաստանի գնած 24 բինականերն ամբողջությամբ կմատակարարվեն 2 տարում։ Մասնագետները սա մեծ ձեռքբերում են համարում ռազմական ոլորտում, հատկապես որ Հնդկաստանը մատակարարումներն անելու է արտոնյալ պայմաններով։ Էսթեր Մեսրոպյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։